Einen dann dran kein Janaba. Zwinnige Frage. Zwinnige Frage. Teraz bym was na jakiejś stronie jakiej TV, ale kodrelowej tam, kodrelowej. Chodynia, Piro Peli. Inka Borna, Maka, Dema, Jemfarki. Ja czace, kiedy to było tena, gete? Teraz to mi czosteri harcu mi tarku. Cze, deser tam, sarce. Ida bakan, Inka, Marka, Hej, Dema, Jemfarku. Duk, Ida bakanek, gete, kete, kete, kan, orina, kane. Karovek, bo, kate, shura, kalek. Duk, parta, borek, tere, kate, kan, kacun. Duk, esi, Jimko, Dez, 172 ոստիկան օրինակապահ Ո՞նը օրինակապահանջ ստեղ Մարտի իրավունքը միջացրեք բաղա զինյա Մարտի իրավունք ունի ակցիան Ձեր տոնը իջացրեք մի կորացեք Ես չեմ կորում ես բարձրեմ Ոդենյան ուրեմն դեպի ճանաչում ենք իրար Այո բաղա զինյա Չի կարելի բաներ կա որ չի կարելի անել Դուրս գալ երթևեկելի մասը Շնորհակալ եմ ձեզանից Մենակ ես եմ նայ քնոք եկան Երթևեկելի մասը Բոլորին է որ դուրում Ձերոս տարեք մենք որոշեք ինչ անենք Պարոն Ղազինյան, տարեց կանանց են բերման ենթարկում, որոնք որևէ երբ ոստիկանի պահանջին չեն թարգվելու, այսպես ասած, դեպք չեր գրանցում։ Ոստիկանի պահանջը օրինական չի, ապօրինի պահանջ ա ներկայացում, որևէ հիմք չկա մարդկանց բերման ենթարկելու։ Անգամ առանց պահանջ ներկայացնելու։ Բարևանքում մեկը Դեպերը կոտրելով էին տանում տղեկին, դեպերը կոտրում էին մալինը բերեցները։ Այս տղեկի թևերը օրորել էին, կոտրելով բերում էին։ Այ, ասո, ինչ է։